Սույն միջոցառման նպատակն է կորոնավիրուսի տարածման հետևանքով առաջացած դժվարությունները հաղթահարման համար օժանդակել Հայաստանի Հանրապետության բարձրագույն և հետբուհական կրթական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների բուհերի սովորողներին, որոնք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պայմանական շահառու խմբերը բաժանել ենք 3 խմբերի։ Սույն որոշմանը կից հավելվածում ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող ՀՀ քաղաքացի հանդիսացող բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական արդինատուրայի ավարտական կուրսի ուսանողներն են, որոնց հանրագումարային միջին որակական գնահատականը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականի ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է ՄՈԳ-ի առավելագույն արժեքի 90%-ը։ Երկրորդ խումբը սույն որոշման հավելվածին ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական արդինատուրայի բոլոր կուրսերի բացառությամբ ավարտական ուսանողներն են, որոնց հանրագումարային ՄՈԳ-ը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է առավելագույն արժեքի 90 և ավելի տոկոսը, և երրորդ խմբում պետական և պետական հավատարմագրում ունեցող բուհերի բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական օրդինատուրայի առկա և հեռակա ուսուցման վճարովի համակարգում սովորող ՀՀ քաղաքացի հանդիսացող ուսանողներն են ուսանողական վարկերի մասով։ Ուրեմն ավարտական կուրսերի սովորողների համար որոշել ենք, որ 19-20 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձը 100%-ով փոխհատուցվում է և մի շարք այստեղ ուրեմն կետեր ենք ներառել, ընդ որում, եթե ՀՀ օրենսդրությամբ սահմանված կարգով 19-20 ուսումնական տարում ստացել են պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում, սույն միջոցառման շրջանակներում փոխհատուցում տրամադրվում է կիսամյակի ուսման վարձի մնացորդային գումարի չափով։ Այսինքն, եթե ուսանողը մեր պետական մի շարք ուրեմն ծրագրերով, դա նպաստառուների համար նախատեսված ծրագիրն է, սահմանամերձ գյուղերում բնակվող մեր սովորողների համար է և ուրեմն ապրիլյան պատերազմի մասնակիցների, ապա մենք իրանք եթե ստացել են արդեն որոշակի փոխհատուցում, մենք մնացորդային գումարն ենք փոխհատուցում այս ծրագրով։ Երկրորդ կետով, ուրեմն եթե մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, ապա այդ չափով կատարված վճարումը վերադարձում է ուսանողին, եթե վճարումը կատարվել է ֆիզիկական անձանց կողմից։ Եվ այստեղ սահմանել ենք, որ եթե ավարտում են մագիստրատուրան և կլինիկական արդինատուրան, այդ ժամանակ գումարը վերադարձնում ենք, և երկրորդը այդ բակալավրիատի ուսանողների դեպքում է, եթե մագիստրատուրայում ուսումնառությունը չեն շարունակում կամ անվճար ուսուցմամբ մագիստրատուրայում ուսումնառությունը շարունակում են։ Ընդ որում, այն սովորողները, ովքեր մասնակի կամ ամբողջությամբ վճարել են 19-20 թվականի ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ուսման վարձը, կարող են հրաժարվել սույն աջակցությունից, իսկ ուսանողական վարկի միջոցով վարձը վճարած լինելու դեպքում աջակցությունն ուղղվում է վարկի մարմանը։ Մյուս կուրսերի համար սահմանել ենք, որ 90 և ավելի տոկոս ունեցող ՄՈԳ ունեցող ուսանողներին տրվում է վարձի 70% չափով ուրեմն փոխհատուցում։ Ընդ որում, այս խմբի այն սովորողները, որոնք ՀՀ օրենսդրությամբ սահմանված կարգով 19-20 ուսումնական տարում ստացել են պետության կողմից ուսման վարձի փոխհատուցում, սույն միջոցառման շրջանակներում փոխհատուցումը տրամադրվում է կիսամյակի ուսման վարձի մնացորդային գումարի 100%-ի չափով։ Նշեմ, որ այս պահին ունենք գործող արդեն 11150 վարկ ու պայմանները, ինչպես նշեց պարոն Հարությունյանը, բավականին հեշտացվում են բոլորի համար և դա նշանակում է, որ 80-ից ավել ՄՈԳ ունեցողները 0%-ով են հիմա վարկավորվելու և գործող վարկերն է դառնում են 0% և 80-ից ցածր ՄՈԳ ունեցողների համար ըստ էության վարկի վճարը դառնում է 4% տարեկան։ Եթե ճիշտ եմ հասկանում, կարող ենք արձանագրել, որ մեր այն քաղաքական հանձնառությունը, որ բարձր առաջադիմություն ունեցող ոչ մի ուսանող ուսման վարձ չվճարելու պատճառով չի հեռացվի բուհից, այսպիսով 100%-ով կատարվում է, այն պայմանով, որ
Ենթադրենք, եթե կլինի ուսանող, որ նույնիսկ այս պայմաններով չի ուզենա ուսման վարձը վճարել, դա արդեն բոլորովին ուրիշ պատմություն է, եւ այսինքն մենք ստեղծել ենք այդ հնարավոր, իսկ քանի տոկոս հավանականություն կա, պարոն Ջավադյան, որ ուսանողը դիմի վարկի համար եւ մերժվի։ Գրեթե տենց հավանականություն չկա, որովհետեւ ասենք ոչ մի փաստաթուղթ այս պարագայում ուսանողից չի պահանջվելու իր եկամուտների մասին։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։